ՀԱԿ-ն որևէ պլան չունի ձեզ հետ կապված, որովհետև տեղեկություններ կա, որ գուցե ծեծուջախ սկսվի, շարունակություն լինի, ինչ եք կարծում, որևէ բան տեղի կունենա այսօր երեկվա ձեր հայտարարությունից հետո, վիրավորական արտահայտությունից հետո։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ։ Երեկվա, հա, երեկվա ընդհանրապես պրոցեսին անդրադառնալու կարիք կարծում եմ չկա եւ մենք չենք անդրադառնա, քանի որ իրավիճակը հարթվել է եւ կարծում եմ, որ մենք ունենք որոշում չանդրադառնալ որևէ կերպ։ Ըստ ձեզ կշարունակվի ՀՊ-ի կողմից այսպիսի վեճերը, որ դրանք սադրեցին։ Հղում եմ տալիս նախորդ ասածիս, եթե այլ հարցեր լինեն, խնդրում եմ։ Ինչ սպասելիքներ կան փոխնախագահի ընտրության վերաբերյալ ձեր կարծիքով քաղաքացիական պայմանագիրը քվեարկի Արամ Վարդևանյանի օգտին։ Մենք վայելեցինք պարոն Վարդևանյանի պրոֆեսիոնալիզմը, դիվանագիտական ճիշտ մոտեցումը եւ նաեւ այն ինստիտուցիոնալ մոտեցումը, որ նա պատկերացնում էր ազգային ժողովի զարգացման մասին։ Ինչ էր նա ասում։ Նա ասում էր, որ ազգային ժողովը պետք է հիմնական աշխատանքը կատարի օրենքները մշտական օրենքների վրա աշխատելով, լավարկելով ու դա է լինելու որպես իրավաբան, որպես բարձր կվալիֆիկացիա իրավաբան իր հիմնական աշխատանքի մի մասը։ Իսկ այլ խմբակցությունների քվեարկության մասին թող որոշեն, ուղղակի ես կարող եմ ասել, որ յուրաքանչյուր երկրի համար բավական գնահատելի կլիներ այսպիսի պրոֆեսիոնալության մարդ, որ լիներ ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Հարց են բարձրացնում, ասում են դուք մեր թեկնածուներին չեք քվեարկել, հիմա ոնց եք ակնկալում մենք ձեր թեկնածուն պետք է քվեարկենք, ու այնտեղ Ռուբինյանն էլ ասում է, որ որևէ օրենքի պահանջ չկա, որ պարտադիր պետք է ընդդիմադիր թեկնածուն Եվ ճգնաժամ չի առաջանա։ Չքվեարկելը ինքնանպատակ չի եղել, ինքնանպատակ չի եղել, մենք ամեն չքվեարկելուց ներկայացրել ենք պատճառը։ Իսկ հանձնաժողովի նախագահների թեկնածուներն արդեն որոշված է խմբակցությունում։ Կա ընդհանուր տեսլական, քանի որ դա որոշվում է ընդհանուր ազգային ժողովի ընտրանքային, այսինքն ընտրում են առաջին երկու հանձնաժողովները, ընտրում է իշխող ուժը, հետո արդեն մյուս ուժը, իսկ պատճառով ես մեծությամբ երկրորդ ուժը, ես չեմ կարող ասել, թե որ խմբակցությունների վրա է կանգնելու, ունենք նախանշած խմբակցություն։ Այո, այո, այո։ Կարապետյան, քննարկում ունեցել եք։ Տնտեսական բլոկն է։ Քննարկում ունեցել եք իշխանության հետ այդ մասով, թե ով ինչ հանձնաժողով վերցնի։ Ոչ։ Արամ Վարդևանյանի հետ կապված տնտեսական հանձնաժողովներին։ Չէի ուզենա այս պահին։ Ձեր տպավորությամբ ամեն դեպքում իշխանությունը կընտրի Արամ Վարդևանյանին եւ եթե օրինակ մեջբերեմ Ռուբինյանի խոսքը, եթե ասում է, որ կանոնակարգ օրենքը սահմանում է նաեւ, որ կարող են չընտրել Արամ Վարդևանյանին եւ ճգնաժամ չի առաջանա։ Ունեցել եք այդպիսի քննարկում, հնարավոր է այլ թեկնածու առաջադրեք ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ Շատ լավ, պարոն Վարդևանյանը թե ազգային ժողովի նախագահի տեղակալի դիրքում, թե մեր Ուժեղ Հայաստանի խմբակցության անդամի դիրքում մեծ գործ ունի անելու ազգային ժողովում եւ երկու պարագաներում էլ ազգային ժողովը մեծ շահելու է շատ եւ չի տուժելու մեր աշխատանքը։ Այդ իսկ պատճառով ընտրությունը, քանի որ այլ քաղաքական ուժը չեմ կարող իրենց տեղը ասել։ Պարոն Կարապետյան, կներեք, մենք որ իշխանական թևը Քրիստինա ջան, որոշել ես անելով Հայաստան խմբակցությանը, ասում է, տեսեք, իրանք խորհրդարանի մեծամասնություն էին, հա, այսպես քանի մանդատ ունեն, հիմա որքան են փոքրացել իրենց օրակարգի, իրենց առաջարկած խոսույթի պատճառով, անդադ ձեզ օրինակ են բերում Հայաստան խմբակցությունը, ասում է, տեսեք, եթե դուք էլ նույն խոսույթը շարունակեք, դուք էլ մյուս խորհրդարանում արդեն փոքրանալու եք, ավելի փոքր ֆրակցիա եք դառնալու։ Սրա հետ կապված դուք մտահոգություններ չունեք։ Ասեմ, ընդդիմության մենք տեսնում ենք, որ իշխանական պատգամավորների քանակը ամեն ընտրություններից հետո փոքրանում է։ Եվ մենք տեսնում ենք դատարկ տեղեր արդեն, եւ դատարկ տեղերը փոքրանում են։ Դա ցույց է տալիս, որ հետագայում մի փոքր էլ փոքրանալու պարագայում հնարավոր կլինի ազգային ժողովում տեղափոխություններ, նստարաններ։ Արամ Վարդևանյանի թեկնածության վերաբերյալ նա էլ իր խոսքում նշեց, որ ըստ էության այս խորհրդարանը երկար կյանք չի ունենալու, բայց դուք էլ ձեր խոսքում նոր նշեցիք, որ Արամ Վարդևանյանը մեծ գործ ունի անելու, հակասություն չկա այստեղ, եթե այս խորհրդարանի կյանքը կարճ է, այդ դեպքում ինչու եք առաջադրում փոխնախագահ, որ ինքը մեծ անելիքներ ունի եւ որը ըստ էության կարճ կյանք ունի։ Այ հենց մեր աշխատանքի, իր աշխատանքի արդյունքում մենք պետք է ունենանք այդ փոփոխությունը։ Այսինքն Արամ Վարդևանյանը պիտի ցրի ազգային Բոլորիս աշխատանքի արդյունքում, բոլորիս աշխատանքն է, ինչքան հնարավոր է շատ դիրքերում, որպեսզի մենք կարողանանք հասնել այդ փոփոխությանը։ Ես ներողություն եմ խնդրում։ Մեկ հարց էլ ես տամ։ Քարոզարշավի շրջանակներում մենք տեսնում էինք, որ հոլովակներ էր տարածվում Արևմտյան Ադրբեջանի լուրերի թողարկումից։ Դրան կանդրադառնամ։ Դուք չեմ տվել հարցս վերջացրել, ներողություն։ Դուք ձեր ուժը որևէ մասնակցություն ունեցել այդ հոլովակների տարածմանը, պատրաստման եւ տարածման հարցում, թե չէ, ֆինանսավորել եք, թե ոչ։ Հասկացա ձեր հարցը։ Չէ, ներողություն, ինչու չեք պատասխանում։ Ձեր հարցը Ներողություն, ինչու չեք պատասխանում։ Կասեք ինչու չեք պատասխանում։ Ես ասեցի, որ հետագայում ձեր հարցին հանդես կգանք պատասխանով, պարզաբանումով։ Դուք հիմա չգիտեք, դուք ֆինանսավորել եք դա, թե ոչ։ Պարզաբանումով հանդես կգանք։ Պարոն Կարապետյան, եթե Արամ Վարդևանյանին չընտրի մեծամասնությունը, դուք կրկին իր թեկնածությունը կառաջադրեք, թե ուրիշ թեկնածու կառաջադրեք, թե այլևս թեկնածու Ըստ իրավիճակի կլինի խմբակցության որոշումը, խմբակցության որոշումը կոլեգիալ, իհարկե, նաև այն իրավասությունները, որ մենք ունենք օգտագործելով, հանդես կգանք հայտարարությամբ։ Մեկ հարց էլ, տեսեք, խորհրդարանում աշխատանքներին հետևելիս, լուսաբանելիս նկատում ենք, որ բավականին կիրթ ու կառուցողական մթնոլորտում է, չհաշված որոշակի իրավիճակներ, որ արձանագրվում են։ Այս կերպ եք, հա, պատրաստվում ամբողջ 5 տարի, եթե խորհրդարանը այդքան ձգի աշխատել, այնուամենայնիվ կփոխեք մոտեցումը, հաշվի առնելով, որ հանրությունը ընդդիմադիր, արմատական ընդդիմադիր կեցվածք էր պահանջում ընդդիմությունից եւ այս կերպ բնականաբար ԿՊԱ-ականներն էլ չեն միանալ ձեզ Հայաստանում, Նիկոլ Փաշինյանին չեն հեռացնում։ Այս ես խորապես դեմ եմ ազգային ժողովը անձնական վիրավորանքների հարթակին վերածելու եւ կարծում եմ, որ ժողովրդի մեջ մոտեցումների փոփոխություն բերելու է կարծիքների պայքարը եւ ոչ թե վիրավորանքների պայքարը։ Այդ իսկ պատճառով նաեւ ինձ համար էլ հաճելի չէ երբեմն այն քիչ, այս ազգային ժողովը բոլորը ասում են, որ ամենակիչն է այդպիսի բան տեղի ունեցել, կարծում եմ հետագայում էլ տեղի չունենա, մենք պետք է գաղափարների հակադրությունը ցույց տանք, մարդիկ ընտրեն, որովհետև մենք վստահ ենք, որ մեր գաղափարներն է զարգացում բերելու երկրում եւ 600,000 մարդուն աղքատությունից հանել։ Պարոն Կարապետյան, մեկ այլ հարց օրակարգից դուրս, էլի, մեկ այլ հարց։ Գյուղատնտեսության հետ կապված ռուսական ներողություն, մի գոռացեք իմ վրա։ Պարոն Կարապետյան, որ խնդրեմ դեպի կամերաներ կնայեք, մեկ հարց տամ գյուղատնտեսության հետ կապված։ Տեսեք, ռուսական կողմը պատժամիջոցները շարունակում է օր-օրի եւ մենք տեսնում ենք, որ մեր գյուղատնտեսները, բիզնեսի այլ ներկայացուցիչներ այդ սահմանափակումների առաջ են կանգնում։ Քանի որ դուք այդ խնդիրը միշտ եք բարձրաձայնել, հատկապես նախընտրական քարոզչության ժամանակ։ Հիմա արդեն խորհրդարան եք տեղափոխվել։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել գյուղատնտեսների այդ խնդիրները բարձրաձայնելու համար։ Դիտարկել եք արդյոք, օրինակ, խորհրդարանական լսումներ կազմակերպել եւ այլն։ Իմ առաջի խոսքում մենք հանդես եկանք նաև այդ հարցին անդրադարձող մի կարճ հատվածով, ինչ է դա իր մեջ ներառել, որ շատ կարևոր է դիվանագիտական ճանապարհներով լուծել այն սրացումները, որ կարող է լինել։ Տնտեսական խաղաղությունը խաղաղության ձևաչափերից մեկն է։ Մենք պետք է հասնենք տնտեսական խաղաղության մեր գլխավոր տնտեսական գործընկերոջ հետ։ Եվ ես կարծում եմ, հայ քաղաքական միտքը ունակ է լուծել այդ հարցը։ Նմանատիպ քննարկում եղել է լսումների հետ կապված կազմակերպել, Լսումների գյուղատնտեսների հրավիրել։ Տնտեսական հանձնաժողովը եւ կարծեմ տարածքային հանձնաժողովն է պատասխանատու, մենք լայն քննարկումներ ենք անելու եւ առաջարկելու ենք լուծումներ։ Այդ թեմայով կներես, Պարոն Կարապետյան, չէ, Արփինե ջան, չեմ ներում։ Ես ուղղակի ներողություն եմ խնդրում, նիստը խմբակցության Շատ լավ, բայց հենց գալիս է պարոն Կարապետյան, ոչ հաճելի հարցերը հիշում եք, որ նիստում եք։ Ես կներեք, լսում եմ։ Պարոն Կարապետյան, մի տեսակ դիսոնանս չի առաջանում, օրինակ, խորհրդարանական ձեր ֆրակցիայի եւ ձեր կուսակցության առաջնորդի պարոն Սամվել Կարապետյանի հայտարարությունների վարքագծի միջև։ Դուք այստեղ հայտարարում եք, որ կառուցողական աշխատանքի քաղաքակիրթ բանավեճի կողմնակից եք եւ ընդունում եք այդ խաղի կանոնները, բայց ձեր հորեղբայրը, օրինակ, խոսում է այսպես կարծր պետական մեքենան քանդելու, նույնիսկ այդ մեքենայի ձևավորման վերաբերյալ մատնանշում է, որ արտաքին ուժերի, այո, հովանավորությամբ է ձևավորվում։ Այդ դիսոնանսը ինչպես է։ Դիսոնանսը առաջի քայլը հասարակական խոսույթի մենք փորձում ենք իմպլեմենտացնել այստեղ։ Մենք պետք է հիշենք, թե ինչ պայմաններում հակադրությունները ստեղծվեցին եւ ինչ Facebook-ի, ինչ լեքսիկոնով արտահայտություններից հետո, շոկային արտահայտություններից հետո սկսվեց հակադրությունները, ինչ դեպքերից հետո 12 ամիս առաջ։ Եւ այդ իսկ պատճառով կա նախապատմություն այդ բանավեճների, ողջույն, բանավեճների բնույթի։ Սակայն առաջի քայլը, կարծում եմ, ազգային ժողովում իմպլեմենտացնելն է նորմալ հակադրություն, սուր հակադրություն գաղափարների եւ ծրագրերի շուրջ, ոչ թե հակադրություն լեզվային ամենաբարդ, ոճային ամենացածր լեքսիկոնի համեմատությամբ։ Շնորհակալություն։